Ես միշտ ասում եի, որ Հայաստանը պետք է ուղիներ հարթի Թուրքիայի հետ հաղորդակցվելու Միացյալ Նահանգների միջոցով, բայց ստացվում է հակառակը։ Թուրքիան միջնորդ է դառնում Հայաստան Միացյալ Նահանգների միջև։ Աբսուրդ է սա։ Այսքան միլիոնատեր հայ կա, սաղին նեղացրել եք փողերը թալանելով։ Բերեիք տնտեսական արտոնություններ տայիք, հարկային արտոնություններ տայիք, բիզնես պլանի մակարդակում մշակեիք աճման հնարավորություններ, երկու օդանավից սկսեիք ազգային օդափոխադրումների համակարգ ձևավորելու գործընթացներ, ինչի՞ չեք անում։ Ամբիցիաներն են խաղում ըստեղ։ Չի, աշխարհում քիչ հայ կա, որ Բոյինգներ կարան առնեն։ Ոչ նոր թարմ Բոյինգներ։ Ու ասենք սկսեին ազգային փոխադրողի ինստիտուտ կայացնեին։ Ձեռքի հետ էլ ազգային նավիգացիոն ինստիտուտ կձևավորեիք։ Ձեռքի հետ էլ տիեզերագիտությունը կզարգանար, տիեզերական կապի ենթակառուցվածքներ կզարգացնեիք։ Հիմա Գործ չեն Թուրքիայի անում։ միջնորդությունը Էլիզա ջան, գործ չեն անում։